Հարգելի պարոն նախարար, հարգելի պարոն մարզպետ, հարգելի ներկաներ, սիրելի երեխաներ, հարգելի ուսուցիչներ, շնորհավորում եմ բոլորիս այս Հոյակերտ դպրոցի բացման առիթով։ Ես հիշում էի, որ սա իմ երկրորդ այցն է, բայց մարզպետ ասում եմ, որ երրորդն է, որովհետև մի անգամ էլ շինարարության փուլի ամենամեկնարկին եմ այցելել այստեղ, և կուզենայի բոլորիս շնորհավորել, և ավելի լավ, որ արդեն երրորդ անգամ եմ գալիս, որովհետև հատուկ կարևորություն ենք տալիս կրթությանը, դպրոցներին, ընդհանրապես ենթակառուցվածքների զարգացմանը, և շատ ուզում ենք, որ այս դպրոցը և բացվող դպրոցների շարքը իսկապես շատ բան փոխի և աշակերտների կյանքում, և ուսուցիչների կյանքում, և երկրի կյանքում, և համայնքի կյանքում, որովհետև իսկապես ամեն ինչ սկսվում է այստեղից։ Իհարկե, դպրոցները նորաբաց այցելելով, մենք գիտենք նաև, որ ինչ-որ լաբորատոր գույքի պակաս ունենք դեռ, որ չենք լրացրել, մինչև տարեվերջ ենթադրում ենք, որ այդ գույքի պակասը կլրացվի, և հույս ունենք, որ մենք ահա մինչև տարեվերջ կամբողջացնենք, չնայած մեծ հաշվով դպրոցը, գիտեք, դպրոցը անթակ պետք է զարգանա, որովհետև գույքը եկավ, երեխաներ են, այդ գույքը կարևոր է նաև ժամանակին, ճիշտ ժամանակին փոխել, նոր տեխնոլոգիաներ են գալիս, նոր մոտեցումներ են գալիս, և մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի կրթության պատշաճ պայմանները կապված չլինեն դպրոցի նորակառույց կամ ոչ այդքան նորակառույց լինելու հետ, այսինքն դա անընդհատ գործընթաց է, նոր դասագրքեր պետք է լինեն, նաև միջավայրը պետք է անընդհատ զարգանա։ Սիրելի երեխաներ, ես հույս ունեմ, որ դուք իսկապես այս նոր դպրոցում նոր եռանդ կստանաք ձեր հետագա կյանքը կազմակերպելու, որովհետև սովորելը ինչ ենք սովորում մենք դպրոցում։ Այո, մենք դպրոցում սովորում ենք տարբեր առարկաներ, մաթեմատիկա, հայոց լեզու, օտար լեզու, գրականություն, պատմություն և այլն, բայց մեծ հաշվով դպրոցում մենք սովորում ենք մեր կյանքը կազմակերպել, դպրոցում մենք սովորում ենք ապրել, և սա ամենակարևորը, որովհետև ես ուզում եմ, որ դուք բոլորդ դպրոցից և ընդհանրապես անընդհատ մենք դա քննարկում ենք, թվում է, թե կան բաներ, որոնք նույնիսկ պետք չէ արձանագրել, բայց շատ կարևոր է հասկանալ մեր հարգելի ուսուցիչները, նաև պետք է իմանան, թե կառավարությունը ինչ է ակնկալում իրենցից։ Մենք ուզում ենք, որ մեր երեխաները դպրոցից դուրս գան մտքով ուժեղ, ֆիզիկապես ուժեղ և հոգեբանորեն ուժեղ։ Այս երեք խնդիրը չափազանց կարևոր է, որովհետև երեխաներին ցանկանալով տեսնել մտքով ուժեղ, հոգով ուժեղ և ֆիզիկապես ուժեղ, մենք ցանկանում ենք ունենալ նույնպիսի մտքով, հոգով և ֆիզիկապես ուժեղ հանրություն և մտքով, հոգով և ֆիզիկապես ուժեղ պետություն։ Ահա այստեղից է սկսվում այդ ամեն ինչը, և իհարկե շատ կարևոր է, որ երեխաների և կրթության միջև պատվարներ, պատնեշներ չառաջանան, և շատ կարևոր է, որ մենք կրթության պրոցեսը մեր երեխաների համար դարձնենք հնարավորինս հաճելի, հնարավորինս ներառական, հնարավորինս խաղային, որպեսզի ոչ թե կրթությունը նրանք ընկալեն որպես ծանր պարտականություն, որ դրված է իրենց ուսերին, այլ հաճույք, միջավայր, կյանքի բնականոն գործընթաց, որտեղ իրենք ամեն օրվա հետ իրենք ավելի գոհ են հենց իրենք իրենցից, իրենք իրենց կերպարից, իրենք իրենց արածից, իրենք իրենց իմացածից և իրենց ձեռք բերած հմտություններից։ Սիրելի երեխաներ, իմ այսօրվա այցը հենց եմ ասում, ընդամենը նպատակը ձեզ տեսնելն էր, ես գիտեի և անհամբեր սպասում եմ, որ սեպտեմբերի 1-ից դպրոցը բացվել է, և եկել եմ ուղղակի արդեն նախորդ անգամ էլ մենք կողքի շենքում ենք, չէ, հանդիպել, ես շատ լավ հիշում եմ այդ հանդիպումը, եկել եմ ուղղակի, որպեսզի ձեզ տեսնեմ, ձեզ շնորհավորեմ, և համոզվեմ, որ ամեն ինչ ճիշտ է արված, ամեն ինչ որակով է արված, և ձեզ բարի երթ մաղթեմ հետագա ողջ կրթական պրոցեսում։ Շնորհակալ եմ։
Nu, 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 nu